Հայաստանի նախագահ Հունաստանի իր պաշտոնակից պետական այցով Հայաստանում գտնվող Կարոլոս Պապուլյասին է փոխանցել հրավեր մասնակցելու 2015 թվականի ապրիլի 24-ին Երևանում տեղի ունենալի հիշատակի միջոցառումներին։ Հունաստանն առաջիներից է, որը հայոց ցեղասպանությունը ճանաչեց օրենքով, իսկ օրերս այդ երկրի խորհրդարան օրինագիծ ընդունեց ռասիզմի և ալիատացության դեմ, որով քրեականացվեց նաև հայոց ցեղասպանության ժխտումը։ Պապուլյասի հետ հանդիպմանը Սերժ Սարգսյանը շեշտելով, որ 2015 թվականին հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցն է, հայտնեց, որ ապրիլին անցկացվելիք ցեղասպանության հանցագործության դեմ վերտարությամբ միջազգային հասարակական քաղաքական գլոբալ ֆորումին հրավիրված են նաև հույն ժողովրդի ներկայացուցիչներ, որպես ցեղասպանության ենթարկված Պոնտոսի հույների շարանգներ։ Սերժ Սարգսյանն ինձ տեղեկացրեց Ղարաբաղի խնդրի, իսկ ես նրան Կիպրոսի հարցի վերջին զարգացումների մասին։ Կիպրոսի խնդրի շուրջ բանակցությունները ճգնաժամային փուլում են։ Մենք պայքարում ենք թուրքական բռնատիրությանը վերջ դնելու համար, սակայն թուրքական ղեկավարության վերջին հայտարարությունները հուսադրող չեն։